Գլենդելի տնային բաժանմունքը հրավիրում է ձեզ հաճախել մատչերի տների վերաբերյալ համայնքային տեղեկատվական ժողովին։ Եթե հարցեր ունեք հետևյալ կետերի վերաբերյալ, ինչպես որակավորվել տնային վիճակահանության խաղարկության ընթացքի, ապագա կառույցների եւ հնարավորությունների, Section 8 ծրագրի սպասման ցուցակի, խնդրում ենք մասնակցել մեր գալիք ժողովներին։ Կտրամադրվի անվճար երեխաների խնամք։ Ժողովները տեղի կունենան հունվարի 27-ին 2014 թվական երեկոյան ժամը 6-ից 7-ը Cerritos Elementary School-ում, հունվարի 30-ին 2014 թվական երեկոյան ժամը 6-ից 7-ը Pacific Community Center-ում և փետրվարի 3-ին 2014 թվական երեկոյան ժամը 6-ից 7-ը Adult Recreation Center-ում։ Հավելյալ տեղեկության համար զանգահարեք 818-548-3936 հեռախոսահամարով կամ այցելեք տնային բաժանմունքի կայքէջը։